Դիրոգա ռոժե, բիշարե ադարե։ Ուգանդայե, բիշարե ադարե, ռոժա նկլանդն ադարայե։ Սալը 1600-սյա, 417 սալ պեջտը, պշտի մրնա Ելիզավետա եկ, պաչե Շոտլանդիայի Յակով եկ, դվե պաչե թեմամյա Անգլիայի։ Սալը 1750-սյա, դուսը 47 սալ պեջտը, իմպերիա Հուսիայի դը դատգի հաբլն մեղկայմը կշտուն է տայա հլդան է։ Սալը 1898-ը, սետ բիս դու սալ պեջտը, բիշչար է ադար է, Արեբա Ամերիկայի է եա ավլ ու ինտոն դերքետ է վրոտան է, կի ժանժի պե 1000 դոլարի Հոբերտ Էլինս կրի է։ Սալը 1970-ը, 48 սալ պեջտը, ֆիլմը Մարիո Պյուզիուս դու Գադֆադեր դերքետի է։ Սալը 1864-ը, սետ 86 սալ պեջտը, շտայի բույ է հելբեստվան է անգլիչան, Վիլյամ Մորիս։ Սալը 1877-ը, սետ 43 սալ պեջտը, շտայի բույ է Ալեքսեյ Նովիկով Պրիբոյ, նվիսկար է Այան։ Սալը 1884-ը, սետ 36 սալ պեջտը, շտայեկ բույ է ֆիզիկոս ու քիմիկոս է Ամերիկի, Պետեր Դեբայ։ Սալը 1890-ի, սետ 36 սալ պեջտը, շտայեկ բույ է Ջոն Ռոկ, դողդր է Ամերիկի։ 96 սալ պեջտը, սալը 1927-ը, շտայեկ բույ է Մարտին Վալզեր, նվիսկար է Ալմանի։ Սալը 1864-ը, սետ 56 սալ պեջտը, չու է բերամախվատ է Կարլ Գլաուս, քիմիկոս է ուրս։ Սալը 1916-ը, սետ 4 սալ պեջտը, բիշչար է ադար է, չու է բերամախվատ է Ենրիկե Գրանադոս, կոմպոզիտոր է Իսպանի։ Սալը 1948-ը, հավտե 2 սալ պեջտը, չու է բերամախվատ է Կոնստանտին Իգումնով, կոմպոզիտոր է Այան։ Սալը 1990-ը, 27 սալ պեջտը, չու է բերամախվատ է Ջոն Խերսի, նվիսկար ու ռոժնամեվան է Ամերիկի։ Սալը 2016-ը, 7 սալ պեջտը, չու է բերամախվատ է Լեոնիդ Շեմետկով, մաթեմատիկ է Այան։ Սալը 2016-ը, 4 սալ պեջտը, բիշչար է ադար է, չու է բերամախվատ է Յոհան Կրոյֆ, ֆուտբոլիստ է Այան։